Շատեր կկարծեն առնչութեան պատճառով է, որ կ'ըսեմ պզտիկներու հետ եւ իրենց ծնողներուն հետ։ Շատեր կկարծեն, որ կրնայ խանգարել արեւմտահայերէնը տեղ մը արեւելահայերէնին։ Բայց պզտիկները կու գան եւ ինծի քեզի պէս արեւմտահայերէն կը խօսին իրար հետ։ Եւ իրենց ընկերներուն հետ հավանաբար դպրոցին մէջ արեւելահայերէն ալ շատ հանգիստ ունէինք մայրը արեւելահայ, հայրը արեւմտահայ պզտիկներ, երբ որ իրենց հետ պիտի խօսէին, արեւելահայերէնի կը վերածէին եւ շատ հանգիստ, շատ սահուն։ Մինչ այդ ուր միւս ընկերոջ հետ խօսելու համար արեւմտահայերէնի կը վերածուէր։ Այսինքն վախ չի կայ պզտիկներուն համար։ Ծնողքը պէտք է գիտակցի, որ նաեւ արժէք մըն է ասիկա։ Այո։ Պէտք է պահուի։ Պզտիկը եթե գիտնայ այդ լեզուն, շատ աւելի մեծ առաւելութիւն է իրեն համար, ոչ թէ յապաղում լեզուի իմացութեան կամ ուսուցման ազդելու համար։ Ոչ, ըստ իս, չեմ գիտեր։